Բիզնեսի զարգացման նոր հնարավորությունները հաճախ սկսվում են նոր կապերից։ Նոր ծանոթություններն ու հանդիպումները կարող են վերածվել գործընկերության, իսկ գաղափարների փոխանակումը՝ նոր նախաձեռնությունների։ Հենց այդպիսի միջավայր ձևավորելու համար էլ ստեղծվել է Ակբա բիզնես ակումբը՝ մեկ հարթակում միավորելով Հայաստանում գործող բազմաթիվ բիզնեսների։ Բիզնես ակումբը հարթակ է, որտեղ մեր ակումբի անդամները կարողանում են կապեր հաստատել, կիսվել իրենց փորձով ու այդ փորձից ու ստացած գիտելիքներից ելնելով նաև փոխել իրենց բիզնես գործընթացները։ Ակումբականների հերթական հանդիպման թեման մրցակցությունն էր՝ Հարվարդի բիզնես դպրոցի պրոֆեսոր Մայքլ Փորթերի մրցակցային հինգ ուժերի մոդելի տեսանկյունից։ Ակումբում օրինակների միջոցով վերլուծեցին, թե մրցակցության ինտենսիվությունն ինչպես է ազդում բիզնեսի շահութաբերության վրա, համադրելով Միացյալ Նահանգների փորձն ու Հայաստանի շուկան։ Նման հանդիպումները դրա համար է կարևոր, որ մարդիկ, ովքեր ռեալ գործի մեջ են, պատմում են իրենց ռեալ խնդիրները ու մենք կարողանում ենք իրար հետ քննարկենք, հետաքրքիր ինֆորմացիա ստանանք, իրարից սովորենք։ Նման փորձը, որ գործարարները իրար հետ կիսվում են Ակբա բիզնես ակումբի ստեղծած հարթակում, իրոք յուրօրինակ կարևոր հարթակ է, որտեղ մենք բոլորս սովորում ենք։ Ակբա բիզնես ակումբի յուրաքանչյուր հանդիպում փաստում է՝ Ակբան վաղուց միայն ֆինանսական լուծումներ առաջարկող բանկ չէ։ Ակումբի միջոցով գործարարներին փոխանցում են նաև փորձ, գիտելիք ու ստեղծում են միջավայր, որտեղ գաղափարները վերածվում են համագործակցության։ Նման ձևաչափի գլխավոր առավելությունը տարբեր ոլորտների գործարարների փորձի փոխանակումն է։ Ընդհանրապես բիզնեսում ամենակարևորը կապերն են ու կապերի շնորհիվ միայն կարող է գործարարը հասնել հաջողության ու դրանով պայմանավորված անդամակցում եմ բիզնես ակումբին Ակբայի եւ փորձում եմ նոր շրջապատ, նոր ընկերներ ձեռք բերել, գործընկերներ, որոնց հետ կարող եմ հետագայում միգուցե նոր մտքեր գեներացնել կամ նոր բիզնեսներ հիմնադրել։ Ակումբի գաղափարն էլ հենց սա է՝ ստեղծել համայնք, որտեղ գործարարները ոչ միայն լսում են միմյանց, այլ նաև գտնում են գործընկերներ, փոխանակում փորձ, քննարկում խնդիրներն ու լուծումները և միասին նոր հնարավորություններ բացում իրենց բիզնեսների համար։